Բարև ձեզ։ Հայկական սփյուռքում տարբեր համայնքներ ունեն ինտեգրման յուրահատուկ փորձառություն։ Շատ հաճախ մեզ ներկայացվում են համայնքների օրինակներ, որոնք թվում է, թե ունեն հաջողված ինտեգրում։ Այս հաղորդման ընթացքում կփորձենք հասկանալ, թե ինչպես է ընթանում սփյուռքյան ինտեգրումը և որ դեպքում կարող ենք դա համարել հաջողված։ Ֆրանսիայի հայկական համայնքի օրինակը լավ դեպք է ցույց տալու համար, թե ինչպես է տեղի ունենում հաջող ինտեգրումը։ Սկսենք նախ նրանից, թե առաջին ներգաղթյալները ինչպես են կարողացել տեղավորվել այդ հասարակության մեջ։ Առաջին հոսքերը ներգաղթյալ կարողացել են հաջողությամբ մտնել հասարակական տարբեր շերտեր և զբաղեցնել առաջատար դիրքեր։ Այսպիսի օրինակներ են Միսակ Մանուշյանի, ով ազգային հերոս է Ֆրանսիայում, Շարլ Ազնավուրի կամ այլ հայտնի մարդկանց օրինակները, որոնք ցույց են տալիս, որ կարողացել են ներգրավել տարբեր հասարակական ոլորտներ և ունենալ հաջողություն, այդպիսով մեծ ներդրում իրականացնելով և մեծ ազդեցություն ունենալ համայնքային կերպարի և հայերի նկարագրի վրա։ Ըստ էության, մի շարք ինքնակազմակերպական համայնքային կառույցներ կարողացել են ստեղծել ինտեգրման համար դաշտ, որտեղ միահյուսվել են հայկական և ֆրանսիական մշակույթները։ Եվ բացի դա, հայերը կարողացել են ստեղծել սոցիալական, տնտեսական, մշակութային կապիտալ Ֆրանսիայում, որի հիման վրա կարողացել են նաև պահպանել իրենց ազգային մշակույթն ու ինքնությունը, ապահովելով սպառում ոչ միայն համայնքային մակարդակով, այլ նաև տեղի հասարակության մակարդակով։ Մեկ այլ հաջողված ինտեգրման օրինակ է Թեհրանի հայկական համայնքի օրինակը։ Այստեղ մենք տեսնում ենք, որ հայերը կարողացել են տեղավորվել մասնագիտական դաշտում և իրենց ինտեգրումը ապահովել հենց այս բնագավառում, ձեռք բերելով արհեստների բնագավառում մենաշնոր և սա ապահովելով ընդհուպ մինչև այսօր փոխանցելիության միջոցով։ Այստեղ մենք տեսնում ենք, որ այս համայնքը ևս կարողացել է պահպանել իր ազգային մշակութային ինքնությունը, բայց միաժամանակ լավ կապեր հաստատել մասնագիտական և տնտեսական հարցերում։ Երկու դեպքում էլ իհարկե ներգաղթյալները առաջին հոսքերը անցել են որոշակի ինտեգրման փուլեր, սակայն դրանց առանձնահատկությունը կապված է եղել ընդունող երկրներից։ Այս պարագայում պետք է նշենք, որ այդպիսի պայմաններ, որոնք կարող են ապահովել առանձնահատուկ ինտեգրումը, կարող են լինել ընդունող երկրի ինտեգրման քաղաքականությունը, ազգային կրոնական կազմը, սոցիալ-տնտեսական իրավիճակը, նույնիսկ վարչակազմը։ Մյուս պարագայում նաև պետք է հաշվի առնել համայնքային ռեսուրսները։ Համայնքի ազգային, սոցիալական, կրթական, մասնագիտական հատկանիշները նույնպես կարող են որոշել ինտեգրման ընթացքը։ Խմբային ինտեգրման արդյունքում կարողանում են լավ հարաբերություններ հաստատել ընդունող հասարակությունների հետ և կայուն զարգացող կապեր ստեղծել։ Այս հարաբերությունների մասին խոսելիս չպետք է մոռանանք նաև, որ հայկական սփյուռքում կան նաև բազմաթիվ համայնքներ, որոնք ունեն մեծ ազդեցիկություն և համարվում են բավականին բարձր ինքնակազմակերպման մակարդակ ունեցող համայնքներ։ Այսպիսի համայնքներից է Արգենտինայի հայկական համայնքը։ Այս հեղինակությունը ընդգծվում է նրանով, որ տարբեր թաղամասեր անվանվում են հայկական բնակավայրերի անուններով, օրինակ Պալերմոյում հայկական փողոցը Հայաստանը կամ Կորդոբայում Զորավար Անդրանիկ փողոցը։ Ինչպես նաև Բուենոս Այրեսի տարբեր հրապարակներ ունեն հայկական անվանումներ, ինչպես օրինակ Արարատ, Հայ ներգաղթյալներ եւ այլն։ Խոսելով տարբեր ինտեգրման կապերի մասին, մենք օրինակ կարող ենք բերել Լիոնի եւ Թեհրանի հայկական համայնքների եկեղեցական կամ կրոնական ինտեգրման առանձնահատկությունները։ Այստեղ մենք տեսնում ենք, որ ֆրանսիական միջավայրում, քանի որ ունենք ընդհանուր կրոնական եզրեր ֆրանսիական հասարակության հետ, այդտեղի կրոնական կառույցները կարողանում են հեշտորեն համագործակցել ֆրանսիական կրոնական կառույցների հետ։ Մյուս պարագայում Թեհրանում մենք տեսնում ենք, որ մուսուլմանական միջավայրում փակ համարվող Թեհրանի հայկական համայնքը ավելի շատ ձգտում է նախաձեռնել կրոնական ինտեգրման փորձեր կատարել քրիստոնեական համայնքների հետ, այլ ոչ թե ընդհանուր դիտխոսակիր ազգի հետ։ Նկարագրված օրինակները իհարկե խմբային ինտեգրման օրինակներ են, և պետք է նաև չմոռանալ, որ սփյուռքը անընդհատ փոփոխական է և կայուն չէ։ Հետևաբար նաև պետք է հաշվի առնենք, որ յուրաքանչյուր նոր ներգաղթող հոսք ունի իր ներուժը, իր սոցիալական ռեսուրսները և հնարավորությունները ինտեգրման համար։ Նաև պետք է դիտարկենք այն հանգամանքը, որ անկախ ամեն ինչից ցանկացած ներգաղթյալ անցնում է ինտեգրման գործընթաց, անգամ այն ներգաղթյալները, անհատները, որոնք նույնիսկ համայնքային մաս չեն կազմում և ներգրավվածություն չունեն համայնքային կյանքում, իրենք ևս անցնում են ինտեգրման որոշակի փուլեր։ Մի կարևոր հանգամանք ևս, որ սփյուռքի ինտեգրման մասին խոսելիս պետք է հաշվի առնենք, որ նույն երկրում տարբեր խմբերը, տարբեր սերունդները կարող են ունենալ ինտեգրման տարբեր ընթացք և առանձնահատկություն։ Նույնիսկ հին և նոր սփյուռքերը կարող են տարբերվել իրենց ինտեգրման ընթացքով։ Իսկ ինչպես ենք արձանագրում ինտեգրման գործընթացը սփյուռքում։
Այստեղ հարշվի են կառնում խառն ամուսնությունները, ընդունող երկրի լեզվի իմացությունը, առօրյականության դրսևորումները, սոցիալ մշակութային կամ տնտեսական ներառվածությունը։ Ինտեգրման լավագույն ցուցանիշներից է ընդունող երկրի լեզվի իմացությունը։ Այստեղ մենք պետք է հաշվի առնենք այնպիսի հարցերի քննարկումը, թե ընտանեկան միջավայրում ինչ լեզվով են խոսում կամ հարաբերությունների մեջ ինչ լեզու են օգտագործում հայերը։ Օրինակ, Կիպրոսի հայկական համայնքի նախորդ փորձառությունը ցույց է տալիս, որ լեզվի չիմացությունը տվյալ երկրում թույլ չի տվել, որպեսզի ավելի բարձր պաշտոններ զբաղեցնեն, իհարկե որոշակի եզակի դեպքեր ենք նկատում նաև։ Բացի դա, մյուս կողմից տեսնում ենք, որ լիբանանյան հասարակությունում, որտեղ համայնքային իրադրություն է, իրավիճակ է, այստեղ հայերը ավելի շատ արաբախոս են ձգտում լինել, կապված իրենց ներառվածության, մասնագիտական լայն կապերի և այլ ուղղությունների հետ, որոնցով հարաբերվում են տվյալ հասարակության հետ։ Ինտեգրման մասին խոսելիս չպետք է մոռանանք նաև ինքնության մասին։ Այստեղ կարևոր հարցադրում կարող է առաջանալ, արդյոք ինտեգրումը և ինքնությունը հավասարապես են ընթանում կամ զուգահեռաբար են ընթանում և արդյոք որքանով են փոխկապված։ Ինքնությունը իրապես կարևոր դերակատարություն ունի ինտեգրման մեջ։ Օրինակ, երբ խոսում ենք հայկական մշակութային տարերի ներկայացման մասին ընդունող հասարակություններում, մենք պետք է հասկանանք, որ ինքնության այդ ցուցիչները, որոնք էին լեզուն, մշակույթը կամ ամուսնությունները, այս բոլորը մեզ նաև օգնում են տվյալ երկրում ունենալ ներկայացվածություն և ճանաչելի դարձնել ինքնությունը։ Հետևաբար ինքնությունը և ինտեգրումը միմյանց փոխլրացնող գործընթացներ են և ընթանում են զուգահեռաբար։ Այս պարագայում մենք պետք է ասենք, որ ինքնությունը օգնում է, որպեսզի ձուլման վտանգը առավել հեշտորեն հաղթահարենք։ Սոցիալ մշակութային ինտեգրման թեմայի մասին խոսելիս, նախ պետք է, եւ սա ընդհանուր ձևով կարելի ասել, որ ստուգագիտության մեջ նախքան թեմաների մասին խոսելիս պետք է հաշվառություն դարձնել, թե ինչպիսի կոնցեպտներ ենք օգտագործում։ Այս պարագային հիմնական կոնցեպտ է ինտեգրում բառը կամ հղացքը, կոնցեպտը, որը հայերեն ես կասեի համարգել, համարգում։ Եվ իմ կարծիքով, թերևս հայաստանյան շրջաններում կամ ասենք շրջանագներում գիտական, ակադեմիական, բայց նաև ընդհանուր աշխարհում այս կոնցեպտը պետք է շատ ավելի մտածված ձևով օգտագործել։ Օրինակի համար ինտեգրում հաջող կարող է նշանակել, որ ինչ-որ միատ խմբավորություն ինքը մաս է կազմում ավելի լայն հասարակությանը, ենթադրենք թե Ամերիկայի մեջ հայությունը, Ամերիկա հայությունը կամ Ֆրանսիայի մեջ Ֆրանսիա հայությունը, սակայն ինտեգրում կոնցեպտի շուրջ մտածելիս հարց է առաջանում, թե ինչպես է մաս կազմում այդ խմբավորումը մեծ հասարակության մեջ։ Ուրեմն մենք պետք է հարցնանք, թե ինչպիսի մոդել ենք մենք գիտագիտ կամ ասենք բացահայտ կերպով օգտագործում կամ ներհայտ կերպով, այսինքն գործածում, երբ ասում են ինտեգրում։ Հետևաբար ինտեգրումը պետք է հասկանալ ինչ-որ ասենք կոնտեքստի և պատմական ասենք համագիրի մեջ։ Եվ դեռ հարց է ծագում, նորից եմ կրկնում, թե ինչպես ինչ-որ մի հատ խմբավորում, ինչպես ենք առնչվում լայն հասարակության հետ։ Իմ կարծիքով ինտեգրում կոնցեպտը մի քիչ խնդրահարույց է, այն իմաստով, որ ինքը ընդդադրում է, որ այդ հարաբերությունը սփյուռքյան ինչ-որ համայնքի և լայն հասարակության մեջ հնարավոր է կամ ոչ խնդրահարույցով կարելի է պարզապես կազմակերպել։ Բայց ամբողջ հարցն անում է, թե ինչ է նշանակում, երբ որ մենք որպես ուսումնասիրողներ փորձում ենք հասկանալ, թե ինչ է նշանակում ինտեգրել կամ չինտեգրվել։ Ինտեգրում ամերիկյան համասարանական աշխարհի մեջ ինտեգրում կոնցեպտը, համարգումի կոնցեպտը, հղացքը 90-ական թվականներին է ավելի շատ գործածվել, սակայն ներկայումս ինքը ավելի քիչ է գործածվում։ Դեյվիդ Գոլդբերգ անունով պրոֆեսորը կամ փիլիսոփան մտածողը ինքը փորձել է հագասություն առաջացնել ինտեգրումի և incorporation կոնցեպտի մեջ։ Incorporation-ը այն կոնցեպտն է, որ ասում է, որ խմբավորումը կարող է ինչ-որ մի հատ համայնքի մաս կազմել, միևնույն ժամանակ ինքը ոչ ցածր է այդ համայնքից, ոչ էլ բարձր, այլ պարզապես տարբեր է։ Միշտ ինտեգրում կոնցեպտը մի քիչ դժվարացնում է մեզ մտածել, թե ինչպես օրինակ հայկականություն Ամերիկայի մեջ, ինչպես է ինքը իրեն, արդյոք ինքը իրան գերադասում է կամ ստորադասում է ամերիկյան ասենք հասարակության համեմատ, հասարակության հետ։
Cam ai mamena araci hoske clinesh, imamena araci hordor cliner, vorbisim în concept ne octagorzelis, ca onang naiv anradarna, ink nanradar saganse, vom da zete inch concept ne corzazu. Ev niat unici bani la vela, sunt. Vremen, e fora asemeng social meșagutain, hajah meng șat seng avandaganse vov, anjadumeng meșaguite, line հասարակական նույնիսկ տնտեսական շարժումներից եւ ես այդ շարժմանն էլ ինչ որ իմաստով դեմ եմ կարծում եմ որ օրինակի համար երբ որ ինչ որ մի հատ հասարակության խմբավորություն ասենք հայերեն օրինակ ամերիկայի մեջ կամ ֆրանսիայի մեջ երբ օրինակ կարողանում են սպյուրքյան ինչ որ իրավիճակ ստեղծել կամ ինչ որ իրականություն մտավորական մշակութային քրական ստեղծել այդ ստեղծված իրականություն ունի նաև տնտեսական, քաղաքական հետևանքներ։ Ուրեմն, սպյուրքը մտածելիս հաջող մեր մտքի մեջ ունեցած կատեգորիաները, ստորադասությունները, քաղաքական, մշակութային, սոցիալական, իրանց պետք է վերամտածել, որովհետև սպյուրքը այն երևույթն է, որը խանգարում է ինչ որ իմաստով այդ նախապես տրված կատեգորիաները։ Հետաքրքրական օրինակ է, օրինակ Նիկողոս Սարաֆյանի օրինակը, ով թերևս հանրության արդեն բավական լայնածանոթ է, ինքը ֆրանսահայ սպյուրքի առաջին բանաստեղծներից մեկն է, եւ ինքը որպես սպյուրքի առաջին բանաստեղծ, ինչ որ տեղ, ինչ որ պահի որոշ աշխատությունների մեջ, ինքը իրան սկսում է մտածել որպես անկախ առանձին բանաստեղծ, սյուրքյան անկախ առանձին բանաստեղծ, ուրեմն անկախ ոչ միայն մշակութային իմաստով, այլ նաև կարելի է մտածել հետևանքները որպես քաղաքական նույնիսկ եւ նույնիսկ տնտեսական ինչ որ իմաստներով, ուրեմն երբ որ մենք հայերս Հայաստանի մեջ լինի թե Հայաստանից դուրս փորձում ենք հասկանալ թե ինչ է սյուրքը, պետք է շատ մեծ ուշադրություն դարձնենք թե մենք ինչպիսի հայացներով, ինչպիսի ագնոցներով ենք նայում գործիքներով ենք մոդենում սյուրքին որպես այդ incorporation concept-ը շատ ավելի հետաքրքրական է քան թե integrum concept-ը, որովհետև incorporation-ը չի ընդադրում, որ ինչ որ մի հատ խմբավորություն, ինչ որ մի հատ line հասարակության մեջ, ասենք հեշտ ու խաղաղ ձևով պարզապես մասը կազմում line հասարակությանը, incorporation-ը ասում է, որ կարող է վաղը, ասենք ֆրանսահայության վիճակը փոխվի, կամ նոր քաղաքական իրադրություն, քաղաքական, տնտեսական, սոցիալական, մշակութային իրադրություն կարող է ձևավորվի, եւ մենք նոր սյուրքյան եւ հայկական էս բարագային իրականության առջև կանգնած կլինենք։ Ուրեմն հետաքրքիր է աշխատել, իմ կարծիքով ավելի հետաքրքրական աշխատել incorporation concept-ի հետ, որը անկանխատեսելիության եւ պատմության concept-ն է, քան թե integrum-ը, որ այնուամենայնիվ ընդդադրում է, որ քաղաքական խնդիրները լուծված են, այսպես ասած, սյուրքի մեջ, եւ բարձրապես խաղաղ ապրում ենք կողքի, մի քիչ ուտոպիանական եւ մագերեսային մտածում է ինտեգրման այդ տեսակ մտածողությունը։ Պարզունակ կլինի մտածել, որ սփյուռքյան ինտեգրումը կապված է միայն համայնքային ջանքերից եւ ռեսուրսներից։ Պետք է նաեւ նկատի ունենալ, որ ինտեգրման հաջող գործընթացը կապված է նրա հետ, թե ընդունող երկրները իրական ինչ հնարավորություններ են ընձեռում համայնքի անդամներին կամ ներգաղթյալներին մասնակցելու իրենց սոցիալ-տնտեսական մշակութային կյանքին։ Իսկ թե որ երկրները ինչ հնարավորություններ, ինչ ուղղություններ են ընձեռում կամ ինտեգրումը ինչ փուլերով է ընթանում տարբեր հայկական համայնքներում, կխոսենք մեր հյուրերի հետ։ Այսօր մեր տաղավարում են Բեյրութի Հայկազյան համալսարանի Հայկական Սփյուռքի Ուսումնասիրությունների կենտրոնի ղեկավար դոկտոր Անդրանիկ Դաքեսյանը եւ Հնագիտության եւ Ազգագրության ինստիտուտի հետազոտող սոցիոլոգ Նարե Գալստյանը։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Այսպիսով, անցնելով բազմաչափ երևույթի ինտեգրման, ինչպես է ընթանում ինտեգրումը սփյուռքում եւ ինչ փուլերով է ընթանում։ Արդյոք ինչպիսի գործոններ կան, որոնք ազդում են ինտեգրման վրա սփյուռքում։
Iarcă integrăm aselov, n-aș putea hașcana câte încă asele integrăm. Integrăm gete aveli pasport sing. Abațatrel da hașarea cuțan, întunor hașarea cuțan, mimas gazmel nepat. Șad dejvare vorășaki puler neșel, voriți heto vor carogan cuvernarțion că hastac patgeratrel, patgevartanagrel. Da carogalinel mer tancuționnere, cam ca canțion kertogneri tancuționnere, bătirea canum hașarea cuțan meci, gerebutnere լրիվ այլ կերպ արտահայտվեն։ Դրա համար վերջին շրջանում հետազոտողները նաև մի փոքր վերապահումով են մոտենում ինտեգրում բառին և անգամ ինկորպորացիա բառն են օգտագործում, որը որ ավելի չեզոք է և չի ենթադրում, որ միգրանտը հիմնական մեղավորն է ինտեգրվելու կամ չինտեգրվելու համար, որովհետև կան մի շարք խնդիրներ բացի միգրանտի մարդկային ու սոցիալական կապիտալից, որոնք որ կարող են կամ խոչընդոտել կամ ընդհակառակը ազդել, որպեսզի միգրանտը ավելի հեշտությամբ ինտեգրվի։ Փուլերը առանձնացնել այդ առումով փոքր դժվար է, բայց տարբեր ինդեքսների ու տեսական մոտեցումների հիման վրա կարելի առանձնացնել որոշակի ոլորտներ, որտեղ որ միգրանտը կարող է ինտեգրվել։ Դա կառուցվածքային ոլորտն է, այսինքն թե որքանով է միգրանտը ինտեգրված տեղի աշխատաշուկային, կրթական համակարգին, առողջապահական համակարգին։ Իհարկե, այդտեղ պետք է խոսել մշակութային ոլորտի մասին, կրոնական, լեզվական արժեքների պահպանությունը և որքանով են կարողանում համադրել դա ընդունող հասարակության արժեքների հետ։ Պետք է խոսել սոցիալական ոլորտի մասին, թե ինչքանով են շփումները ընդունող հասարակության հետ առկա և իհարկե ինքնության մասին, որը որ ամենադժվար չափելի խնդիրն է, ինչքանով իրենք համարում իրենց ընդունող հասարակության մասը և որքանով են կրում այդ ինքնությունը, այո։ Եթե թույլ կտաք, այ հայկական սփյուռքում ինչ օրինակներ կան, ինչ ընդհանրություններ կամ առանձնահատկություններ կան տարբեր համայնքներում։ Եթե թույլ ադրես, փորձեմ իմ դեսագետսալ, այսպես համեստորեն իմ դեսագետսալ փորձեմ արդայդել, ինտեգրում մենք հայերեն համարգում գործած ենք և հետևաբար հուսամ անհասկանալի չէ լարբարը։ Համարգումը ինձի համար երկու կամ ավելի խմբավորումներու իրարու հետ շփման մեջ մտնելու պատճառով հարաճած ներտաշնագումի գործընթացին մեկ փուլն է, ներտաշնագումի խնդիր մը գա, անակ չէ որ եկող զանգվածը պիտի ծուլվի կամ ներտաշնագվի, երբ փոխադարձ խնդիր մը գա։ Այս սահմանում են կարելի է ընդադրել, որ համարգումին համարնախաբայման է տերևս գարձեստի աշխարհակրական վայրը, այն առումով, որ պետք է երկուքը նույն տարածքին վրա ըլլան, որպեսի համարգումը ըլլա, որ շատ խանդավար չեմ, այսին կարելի է նաև համարգումի ավելի մեծ սահմանումի մեջ ուրիշ տեսակի համարգումներ տեսնել։ Բայց այդպես չէ, համարգումի գործընթացը կգրնա դեղի ունենալ երկու հերագա խմբավորումներու միջև և կգրնամ շատ սուր օրինակ դալ, ասենք թե Սփյուռք Հայաստան համարգում, կարևոր համարգում և ռազմավարական համարգում է, այդ խնդիրն էլ կա։ Համարգումը բնականաբար երկուստեք գործընթացի, այսին փոխադարձ ծություն պետք է լա, այլապես վադարող չէ, այսին անանք չէ, որ ընդունող զանգված այսպես ասած հյուր զանգված պիտի ամբողջությամբ ընդգրկե, ոչ, փոխադարձություն մը գա, այսին երկուստեք զիջում պիտի լա, եթե կարելի այդպես բառը գործածել, հասկանալի է, որ պայման չէ, որ հավասար զիջումը լա, բայց կարևոր է, որ համապատասխան բանը լա, մասնակցությունը լա երկուստեք։ Ես գրնամ Լիբանանյան օրինակը դալ, խորքի մեջ Լիբանանյան վիճակը այնպես է, որ այնտեղ համայնքները շատ են, խորքի մեջ մեծամասնական համայնք գոյություն չունի, հետևաբար բոլորն էլ համայնքներ են փոքր, փոքրամասնություններու երգիր է, և հետևաբար բոլոր փոքրամասնությունները իրարու հետ համարգվելու խնդիր ունին։ Լավագույն օրինակը, որ կարող է ցույց տալ, ինչպես կարելի է Սփյուռքում ինտեգրվել։ Եվ ադորամ ասի գա շատ ավելի բարդ երևույթի կվերածվի, որովհետև ասենք թե փոքրամասնական խմբակը, որ նոր եկավ և այն, և պիտի ասենք թե համարգվի, դարբեր խմբավորումներու հետ, որ իր մեջ էլ պիտի նաև, անոնք իրարու մեջ էլ տեր համարգումի խնդիր ունին։ Հետևաբար կարծես թե ասենք շիլապը լավ մնա, եթե կարելի այդ բառը կործածել, ու շարունակականություն մը գա, որ գայուն խարիս խչունի, և կխոսինք այդ մասին։
Շատ լավ, այ խոսեցինք հենց ինտեգրման տարբեր ոլորտների մասին, այ սոցիալ մշակութային կամ տնտեսական հնարավոր ինչ ինտեգրման ձևեր կարող են լինել Սփյուռքի անդամի համար կամ նոր ներգաղթյալների համար։ Նախ պետք է հասկանանք, որ սոցիալ մշակութային ու տնտեսական ինտեգրում, երբ որ ասում ենք, մեկը մյուսին չի պայմանավորում, այսինքն հնարավոր է որոշակի խումբը տնտեսապես ինտեգրված լինի, աշխատաշուկա մուտք ունենա, բայց սոցիալ մշակութային առումով դեռևս իզոլացված լինի։ Հիմնականում հայաշատ համայնքներում մենք կարող ենք դա դիտարկել, հատկապես ԱՄՆ-ում արված հետազոտությունները Լոս Անջելեսի շրջանում շատ բարդ օրինակ են, որ այնտեղ գնացող հայ միգրանտները կարող են աշխատաշուկա ունենալ, մեջ մտնել, և անգամ միգրանտները չէ, արդեն 1-1.5 սերնդի մասին է խոսքը գնում, բայց իրենց սոցիալ-մշակութային կապերը ընդունող հասարակության հետ բավականին քիչ լինեն, որովհետև ապրում են ավելի կոմպակտ բնակավայրերում։ Եվ իհարկե սա չպետք է միայն Սփյուռքի առանձնահատկություններին վերագրել, պետք է հասկանալ, թե ընդունող հասարակությունը ինչպիսի քաղաքականություն ունի, ինչպիսի մոտեցումներ է ցույց տալիս միգրանտների կամ Սփյուռքի ինտեգրման համար։ Շատ վառ օրինակ է, որ օրինակ Եվրոպայում բնակելության տարածքի առումով ավելի լավ ցուցանիշներ են միգրանտների կամ Սփյուռքերի համար, այսինքն իրենք ծրված են բնակվում ոչ թե կոմպակտ, իսկ Ամերիկայի ցուցանիշները ցույց են տալիս, որ ազգային ինքնության պահպանության առումով ավելի բարենպաստ միջավայր կարող է ստեղծվել։ Այստեղ իհարկե ինտեգրվելու առումով կարող ենք խոսել էթնիկ ցանցերի վերաբերյալ, որովհետև հատկապես եթե խոսքը չի գնում բարձր միգրանտ բարձր highly skilled migrants բարձր ունակություն ունեցող միգրանտների վերաբերյալ այլ մտավոր ոլորտում են աշխատում, որովհետև իրենակամ նրանք աշխատանքային պայմանագրով են գնում եւ իրենց համար աշխատանքի հարցը լուծված է լինում, այլ ավելի մեծ խումբ կազմող, այսինքն այն միգրանտները, ովքեր որ գնում են տնտեսական նպատակներով, ովքեր որ փախստական կարգավիճակ են հայցում, այդտեղ շատ կարեւոր դեր ունի էթնիկ ցանցերի դերը, որովհետև ինչպես ուղությունները կարող է որոշել միգրացիայի, այնպես էլ կարող է որ շատ մեծ սատարող դեր կանգնել, կատարել ինտեգրման համար, աշխատաշուկայի մուտքի համար, ծանոթությունների ձեռքբերման համար։ Օրինակ կարող եմ վերել, որ 2021 թվականին արված մեր հետազոտությունը միգրանտներ ունեցող տնային տնտեսությունների շրջանում Հայաստանի 10 մարզերում եւ Երևան քաղաքում ցույց է տալիս, որ 66%-ից ավելին ընտրում են երկիրը, Ռուսաստանի Դաշնությունը եւ այն մարզը, որ պետք է գնան, ելնելով իրենց ծանոթության, արդյոք արկայն ենք էթնիկ կապերից եւ ցանցերից։ Այդ առումով իհարկե էթնիկ ցանցերի դերը միանշանակ պետք է հաշվի առնել։ Սա իհարկե խոսում ենք ներգաղթյալների մասին, ովքեր նոր ներգաղթյալ են, սակայն մենք ուրենք Սփյուռքում երկրորդ, երրորդ սերնդի մարդիկ կամ հենց խմբային համայնքային ինտեգրումը, այ ինչպես է տեղի ունենում, ինչպես է համայնքը գրավում իր տնտեսական դիրքը այդ հասարակության մեջ կամ իր մշակութային տեղը այդ հասարակության մեջ։ Լուսինե, մերսի արցունին, որովհետև ասբարակային ես բահմը եթե գտույլադրես, ասեմ, որ կարծես թե դարքի պեր ալիքներու, դարպեր բաներով ճիշտ բռնեց իր գետը։ Նա ինձ գտա Վիգոր, որ համարգումը պետք է դիտել ոլորտներով, փուլ մնե, հանքրվան մնե, եւ ոլորտներ ունի։ Այդ ոլորտները կարելի է նշել մի քանին կոնել, լուսարձակիտակարնել, լեզվական մշակութայինը, գենցաղայինը, քաղաքականը, դնդեսականը եւ այլն։ Գտերևս համարգումի առաջին նախապայմանը գարիկն է, գարիկի հիմամբ է, որ գարիկ իր լայն իմաստով գարիկ չդարբերվելու, գարիկ գենցաղային պայմաններ ապահովելու եւ այլն եւ այլն։ Եթե բարդ գարիկը շատ բան է։ Հիմա փորձեմ ես համարգումի դարբեր մագարտակներու մասին խոսիլ։ Երեք մագարտակ կփորձեմ տեսնել ես։ Մեկը սկսնական, երբ որ համարգվող խումբը, կամ ասենք թե եկող խումբը, ներկախտող խումբ, այսպես ասած, հազիվ հասավ։ Երտերտեր գարձես թե ինքը իր բադյանին մեջ է, գղզիացված վիճակի մեջ է։ Երկրորդը միջագա մագարտակն է, եւ այդու անշուշտ կա նաեւ առաջացյալ մագարտակը։ Հիմա պայման չէ, որ այս որևէ այս երեքի բարակայինալ, պայման չէ, որ ոլորտները նույն համապատասխանությամբ համարգված լան։ Գրնա մեկ, ասենք թե քաղաքական համարգումը գրնա շատ տանտաղ լալ եւ հանավանաբար անտին դնդեսականը շատ ավելի։ Այսիկա կարևոր գետ գուզեմ նշել, անշուշտ նաեւ ուրիշ շատ կարևոր գետ է, փանը համարգման
tapă iete guzes, gâșruită, adică aveli havanapar gabuni panine, tamar humpin, mezuțianet, canaginet. E mai jos unde uriș, asta knergam vor ieri în stergă. Nu e hambi hat ca nici nerihet, în ce grum humba. Iurat guciuneru, e dar perciuneru pam măgan, ange vor tva canagă si arten, incna pavuciun gârnal, al vor humpere meg, se încte lipana ni baracan verzne, e a suriații cahtagan nere vorgan. Եվ անոնք կրծան ասենք դնդեսական կետնի վրա որոշ համարգում մնել այն առումով որ ցերքի կորձերու բարակային լիպանանցին բիդի ճուզերն էլ եւ անոնք լեցուցին այդ բարաբը բայց ասենք թե ուրիշ ոլորտներ կան որոնց մեջ լիպանանցին բիդի չը հրաժարի իր դիրքերեն եւ դեպի բար սուրյացին բի չի գարնա աս կարեւոր հատ բաներ կան ինքնապավության մասին խոսը հետո համարգումին բարակային կարելի է մտածել Sevu spitalii masin, hima, iete chump vor iega de seva morte, harkelov anterz, aranța e levaili, iev isk de rapnignera, e spesen germaga morte, menglurci hantiruning, vor canal iete gomeru uzen amargvilon hantirga, gronagan hantirnalga da gavin, iete islam, cristonia, gamba medagan, buddhist, evailen, evailen. Naevga anșuști, pana, mșaguta, lezvagan harță, gareli e terșarel, arjaia magarki harță. Եվ ասանք ամեն մեկ անշուշտ հետո նաև կարևոր է որ այդ եկող խումբը եւ նախկին խումբը ընդունող խումբը այսպես ասած որքանով անցյալին իրարու հետ շփման մեջ եղերեն եւ ինչ պայմաններում է շփման մեջ եղերեն եթե բամը պատկերացնենք ասանք վերացական առումով որ հայկական խումբ մը գա հայ չգիտեմ լիպանայերու խումբ մը գա որ այսօր բոլիս պիտի երթա կամ Թուրքիո մեջ դեմը պիտի հաստատվի Բամը պատկերացուր, որքան թյուրին պիտի լա կամ որքան դժվար պիտի լա, ոնց համարգումը դեղի մանավանդ որ հայը քիդե որ անի ինքը չարտված ժողովուրդը եւ չարտվածի մեգում գողմե, որոնքով հյուր գերտագո։ Սա հետեւաբար հյուր չի անշուշտ հասկանալի։ Այդ համարգումը շատ ավելի բարդ պիտի լա։ Այս բոլոր գեդերը լրջորեն պետք է նկատի առնել եւ ադորամիմատ համարգումը գրնա իր գշույտը զորացնել կամ դգարանա։ Իսկ ինչպես ենք որոշում, որ տվյալ համայնքը հաջողված ինտեգրում է անցել կամ չի հաջողել ինտեգրման ոլորտում։ Սրա մասին ինչ կարող ենք ասել։ Իհարկե դժվար է հաջողված լինելը մի փոքր օբյեկտիվ բաներ որոշակի ինդեքսներ ներկայացնել ու ասել, որ բան է, բայց երևի կարելի ասել, որ այն ժամանակ, երբ որ խումբը չի ներփակվում, այսինքն ավելի շատ ակցենտը չի դնում նրա վրա, որ իրենք այլ խումբ են, այլ փորձում է ընդունող հասարակության հետ հիբրիդային մշակույթ ձևավորել, այսինքն գտնել ընդհանուր որոշակի ոլորտներ, որոնց հիման վրա իրենք կարողանում են ներկայանալ ընդունող հասարակությանը։ Չխոսեմ դասական համայնքներից, բայց օրինակ Նիդերլանդների համայնքը շատ հետաքրքիր օրինակ է, որովհետև օրինակ որոշակի համայնքներ փորձում են ոչ թե պահպանելով ինքնությունը, բայց նաև որոշակի էլեմենտներ գտնել, որոնք որտեղ որ ընդնող հասարակության հետ իրենք որ կունենան ընդհանրություններ։ Շատ տակրկիր է Մաստրիխտի համայնքի օրինակը, որովհետև այնտեղ Սուրբ Սերվանտիոսը, որ քրիստոնեությունը դարել է Նիդերլանդներ, պարզել են, որ իր ակունքներով հայկական արմատներ ունի եւ այդ առիթը, այսպես ասած, որպես փափուկուշա, soft power օգտագործում են, որպեսզի համայնքին շատ ավելի լավ կողմից ներկայացնեն ընդնող հասարակությանը։ Կարծում եմ այն դեպքում, երբ որ ընդնող հասարակությունը եւ Սփյուռքը կարողանում են գտնել այդ հիբրիդային մշակույթի համընկնող կետերը ներկայացնել, այլ ոչ թե միայն հակադրել դա, ապա կարող ենք արդեն խոսել, որ հաջողված Սփյուռքի օրինակի մասին։ Ձեր կարծիքը, Պարակիսյան։ Այս Սուրբի մասին, որ Նարեն ակնարկեց, ես կարծեմ, որ շատ ճիշտ էր իր ասածը, նաև իրավականությունը գուտահատում, փարոյական իրավունք ունի տվյալ երկրի մեջ։ Հիմա դիգա մեկ բարական է, Լիպանանի բարակային ուրիշ բան կա, եւ հետաքրքրական է փորձեմ դալա դոր օրինակը։ 19-րդ դարուն Եգիպտոյ հայեր մեծ նպաստ ունեցած են Եգիպտոսի բեդության։ Այո։ Օկեյ։ Այդ նպաստը այնքան խոշոր եղած է, որ կարծես թե ընդհանուր հայերու հանդեպ ուրիշ տեսակի դպավորչում առաջացած է ամբողջ արաբական աշխարհի մեջ։ Եգիպտոսն էլ նկատի առնենք իբրև արաբական աշխարհի, ասենք թե, թիվ 1,
եւ երբ որ հայերը 1920-ին այս պարակային Լիբանան ներկախտած են կամ եկած են Լիբանան, արտաքսված են Լիբանան, դեղացիկ մեզ հարաբերաբար թյուրությամբ ընդունած են, որովհետեւ գիտեն որ հա հայերը քեշ մարդիկ չեն, հա օրինակ Եգիպտոսի Յակին նպաստ ունեցած են, այս առումով շատ դրական դեր ունեցած են։ Հիմա մենք երկու որակի հարթակի մասին խոսենք, որ ներհայկական ինտեգրումի խնդիրը ունի եւ համայնք հայկական համայնք եւ ասենք թե մեծամասնական դեղական համայնքի բանը ներհայկական առումով լիբանյան օրինակներ նորեն ունենք, երբեմն աջողված, երբեմն ոչ, օրինակի համար մենք չգրցանք լիբանան իրականության մեջ իրակայերու համարգումը աջողցնել եւ անոնք այսինքն կարեւոր թիվով ցակացին եւ ընդհատեն որ մոդերսալ արդեն կրետի իրակայի չի մնար Բեյրութի մեջ, հագարակ մենք հագարակ լիբանայական ասենք թե ունեցած խոշոր ցանցեր ունենք, ընկերային հասարակական ակին ցանցեր ունենք, բայց դժ պախտապար բարեսիրական, բայց դժ պախտապար այդ բանը չգրցանքնել չեմ գիտեր բաջարները, դերս մենք ալ դգար վիճակի մեջ ենք իբրև երգիր քիչմ ավելի թյուրին եղավ, ասենք թե եթե բառը կարելի է կործածել առանց վիրավորելու որակավոր ներկախտողներուն համարգվիլ ուզողներու համարգումը քիչմ ավելի թյուրին եղավ, որովհետև անոնք դեղեր ունեցան, ասենք թե եթե մեկը գար որ երաժիշտ էր եւ գրնար ուսուցիչ դառնար երաժշտական, մենք ալ գարիկ ունեինք, հոն գարիկը ավելի այսին թյուրությամբ ինքը դեղավորվեցավ, քան թե սև աշխատանքներու բարակայինալ, գուզեմ ուրիշ կետ մնա լսել։ Լի եթե իրակահայերը լիբանանկային բադահեր, որ կային ասենք 1970-ականներու սկիզբին, կամ սուրիահայերը լիբանանկային այդ օրերուն, առանց այլևայլի բարականները այնպես էին, որ մենք խոշոր հնարավորություններ ունեինք բանելու, որովհետև մեր economic space-ը դնդեսական ոլորտը շատ խոշոր էր, հետևաբար բաշտոնա գալության, այսպես ասած բաշտոնի գոչելու, բաշտոնագոչության հնարավորությունները շատ էին, այսօր դժպախտապար այդ չունին կա դիգա եւ ասիգա գարելի ասիգա ընդհանրացնել ընդհանրապանի առումով ոչ միայն Լիբանա, այլ ընդհանրապես կարծեմ որ ասոնց մասին կարելի է խոսել եւ դեռ ուրիշ բաներ։ Շատ լավ, շնորհակալ եմ եւ մեր վերջին հարցադրումը, որով կուզենամ ամփոփենք, արդյոք որքանով են կապված ինտեգրումը եւ հայապահպանությունը, հնարավոր է արդյոք լինել լավ ինտեգրված եւ պահպանել հայկականությունը։ Ընդհանրապես ինտեգրումը եւ հայապահպանությունը իրար հակասող գաղափարներ չեն, որովհետեւ եթե մենք խոսում ենք ասիմիլյացիայի մասին, իհարկե կարող ենք հակադրել, որ ասիմիլյացիան նշանակում է, որ պետք է թողնես քո մշակույթը եւ ամբողջովին դառնաս ընդնող հասարակության մի մաս։ Բայց երբ որ խոսում ենք ինտեգրման մասին, ինձ թվում է հայերեն բառը համարկումը շատ ավելի լավ է արտացոլում, որ այստեղ ավելի շատ հիբրիդային խնդիրները պետք է լուծվեն ինքնության, այսինքն մենք չենք կարող մտածել, որ ինքնությունը կարծրացած է, այսինքն եթե Հայաստանից գնացին, ուրեմն նույնպես ինքնություն պահպանել են, ոչ, դա բավականին փոփոխվող ու անընդհատ փոփոխվող Սփյուռքի էլիտայի կողմից կառուցակցվող ոլորտ է, այսինքն նա կարծրացած չէ, եւ մանավանդ Հայաստանի հայկական Սփյուռքի պարագայում, քանի որ մենք ունենք բազմաշերտ հայկական Սփյուռք, այսինքն սիրիահայերը, իրաքահայերը, եվրոպայից գնացած հայերը իրենց տարբեր տեսլականներն են բերում ինքնության վերաբերյալ, այստեղ իհարկե կարելի է խոսել ավելի շատ անդադ փոփոխվող ինքնության վերաբերյալ, թե հիմա անդադ փոփոխումը վերջում ընդհանուր ասիմիլյացիայի կհանգեցնի, թե լրիվ այլ տեսակի ինքնության ձևավորման, դա իհարկե ժամանակն է ցույց տալիս, մանավանդ եթե խոսքը գնում է վերջին ժամանակից Սփյուռք գնացած հոսքերի վերաբերյալ, բայց փորձը ցույց է տալիս, օրինակ վերջին շրջանում սիրիահայերը, որոնք որ արտագաղթել են երկրից, եւ օրինակ ես նորից Նիդերլանդների օրինակը վերեմ, նրանք երբ որ գնում են նոր երկիր, ոչ թե մտածում են առաջին այդ երկրի ինտեգրվելու մասին, իհարկե մտածում են, բայց նաև գտնում են իրենց համար ծանոթ տրանսնացիոնալ կառույցներ, որոնց միջոցով իրենք ոչ միայն տեղի մշակույթին են սկսում ադապտացվել, այլ նաև իրենց ծանոթ սփյուռքյան ինքնությունն են բերում Նիդերլանդներ, երսևորում են հայկականություն, այո, եկեղեցու միջոցով, դաշնակցության միջոցով եւ բոլոր դասական կառույցների միջոցով։ Շնորհակալ եմ։ Ես կարծեմ, որ ինքնության խնդիրը ճիշտ չէ, այս կորզնական չէ եւ իրադեսական չէ, երբ որ խոսենք ինքնություն եւ ամիջապես կհասկանանք հայկական ինքնություն կամ արաբական ինքնություն, ինքնություն այսօր խառն է
Այս համաշխարհայնացման այս օրերուն, երբ որ Global Village-ի վերածված ենք, չէ, թե անոն, այսինքն, ժամանակակից գենտուրս արդահայտությունը այլևս մտածել, որ զուտ հայկական ինքնության մասին չգա ադիգա, չգա, ինչպես որ նարենը սա փոփոխական է եւ փոփոխական է անպայման, բայց գուզեմ ասել, այն որ ճմարած ճակնարգեցի ադոր, գաբարակա գրնա լալ բարակա, ասենք տնեմ, որ եւ օրինակալ գրնամ դալ, որ ինքնությունը, ասենք թե համարգումի ընթացքին ինքնությունը առավել եւս զորացվի, անանք չէ որ դան մենք ականադես գրնանք լալ, ես օրինակներ ալ գրնամ դալ, որ լեզվական օրեն ցուլված հավաքականությունը ինչպես գրնա եւ պաստորեն վերականգնած է իր լեզուն. Եվ ասիկա գրնամ դա Ուելզի օրինակը, անգլիո մեջ Ուելզի, որ ժողովուրդը չէր գիտեր իր լեզուն, Ուելշը ահռելի լեզուն էի տեպ, և իրենք վերագանքնեցին, այսինքն գարելի, հետ տարձ, եթե հետ տարձ է, հետ տարձ չէ, խորքի մեջ վերագանքնում է, գարելիություն է, հիմա այս առումով գրնամ ասել, որ համարգումին բարակային, հայկական, ոչ ներհայկական, հայ և ընդունող համա, այդ բանի մեջ կգարձեմ, որ նաև արդակին կորձոններ կան, որոնք կրնան շատ զորավոր ձևով ասել, որ հայ համայնքը, որ համարգվի գոր, ինչ որ, ինչ գշույտով եւ ինչ դարողությամբ պիտի համարգվի. Հոնդեղ աստակներ կան, արդակին աստակներ կան, եւ այդ արդակին աստակներեն խոշորակույնը Հայաստանն է, Հայաստան եւ Արցախն է։ Եվ այսօր համար է, որ գուզեմ շեշտել, սկիզբ որ գաղափարը տրի, այն որ համարգումը մենք մի չի հասկնանք միայն, որ ասենք թե Հայաստանին արդասահման կացած, ասենք թե հայկական համայնքի մեջ ներկրավող համարգում հայն է, ոչ այլ պիտի հասկնանք, որ Սուրիայեն Հայաստան եկած և ներկրավող հայն է, ոչ այլ պիտի հասկնանք հայ համայնքը Լիբանանի, որ կհամարգվի գոր լիբանանյան մեծամասնական համայնքի մեջ, այլ նաև պետք այս բոլորի կողքին նաև պետք է հասկանանք համահայկական համարգումը, եւ այս բարակային ես խնդիր գտնեմ, այն խնդիրը, որ Հայաստանը եւ Արցախը միասնապար պետք է ավելի լավ հայկական, ասենք դնեմ, հայկական space-ը պետք է ավելի լավ համարգումի աշխատանքներու մեջ մտնի, որտեւ ադիգա բոլորիս օգուտ կուտա եւ բոլորս կհամարգվինք, չեմ խոսիր գոր նաեւ pedagogan համարգումի, այն առումով որ Հայաստան Հանրապետություն, Հայաստանի Հանրապետությունը իր հերթին պետք է համարգվի համաշխարհային pedagogan-ներու ցանցի մեջ, հասկանալի է, հոն չենք, բայց հայկական առումով, հայկական space-ին առումով շատ կարևոր է, որ Սփյուռքը, Արցախը եւ Հայաստանը իրարու հետ համարգվին։ Եվ այսօր համար մենք կարծեմ, որ էլիտան, որ նարենը սավ, այդ էլիտան նաեւ ժողովուրդն է, որտեղ ոչ միայն էլիտան է, որ շուգայական հարաբերությունները կառաջացնի, այլ բարձ մարդն, այլ բոլորս էլ բարձ մարդիկ ենք, մենք էլ գրնանք առաջացնել։ Ես հասկան, շնորհակալություն։ Շնորհակալ եմ շատ բազմավանդակ զրույցի համար։